Պարոն Մադացյան, դուք որպես հոգեբան, ինչպես կմեկնաբանեք Աննա Հակոբյանի վերջին գրառումները? Տեսեք, ես չեմ ուզում մենք իրավիճակային մի հատ իրավիճակ քննարկենք։ Եկեք հիշենք, որ սա նույն մարդու մասին ենք խոսում, ով որ Մերի բանին հրավիրում է թե խմելու Արցախ։ Նույն մարդու մասին ենք խոսում, ով որ ասում էր, եկեք բանից, արճիճներից ականջողներ սարքենք եւ այլ եւ այլ։ Նույն մարդու մասին ենք խոսում, ով ասում էր, որ անիմաստ են զոհվե մեր զինվորները բոլոր պատերազմների ժամանակ։ Նույն մարդու մասին ենք խոսում, ով որ Էրատո Թակուց ներողություններ խնդրում, որ հայոյան քասարքե ինքը դրա անունը։ Նույն մարդու մասին ենք խոսում, ով որ փորձեց պղծել ծնողների ցավը վերջի պատերազմում եւ ինչ որ համատականներ էր անցկացնում եւ ասում էր, մենք էլ պիտի դնենք մեզ ամենը գերեզման, այնպես ինչպես հիշում եք, չէ՞ համատցունը հայտնի։ Ու հիմա հայկական ժամանակի լեզվով ինչ որ լալա հարաճ, սենց մի փոքր էրոտիզմով լցված ինչ որ արտահայտություններ է արվում կոնկրետ մարդու մասին, որը համոզված չեմ, որ համապատասխան վերաբերմունք կունենար, եւ համոզված եմ, որ զոհվել է այսօրվա դրությամբ իր եւ իր ամուսնու մեղքով։ Այստեղ ես լուրջ ուզում եմ վերաբերմունք ցույց տանք Աննա Հակոբյանին, որովհետեւ սա մարդ է, ով որ նույնիսկ Էրատո անունը վերցնելով որպես ջոկատի անուն, Էրատո Թակուհու մասին այդքան խոսելով, իր գրվածքում Էրատո Թակուհուն վերագրում է, եթե չեմ սխալում, 500 տարվա իշխանություն։ Նույնիսկ չմտածելով, որ 500 տարի մարդ չի ապրում, որ իշխանություն ունենա, էլի։ Ու դա կարողանում է հրապարակի։ Տես մեկ մի փոքր շատ լուրջ ենք վերաբերվում մեկին, ով որ հասկացար, ասենց 5 ոչխարի խելք ունի, էլի, ասենց ասեմ, հասկացար, չէ՞։ Տեսեք, նպատակը ի սկզբանե ես ասել եմ դեռևս 2018 թվականից, որ ես ընտանիքի նպատակը տասնյակ տարիներ հեղել է Հայաստանի թրքացումը եւ իրան գնում են այդ ճանապարհով։ Ինչը արեցին իրանց իշխանություն գալուց հետո, ինչը արեցին 44 օրյա պատերազմով, ինչը արեցին հետագա այս ամեն ինչով, որի շնորհիվ եւ այլ, հա, մենք ջերմուկ կորցրեցինք, մեր երեխաներին կորցրեցինք, ինչը անում են մինչեւ այսօր, որ մենք մեր զոհվածների անունները չգիտենք ու ցուցակը չգիտենք մինչեւ այսօր։ Ես հարց եմ տալիս եւ պահանջում եմ, ով գիտի 44 օրյա զոհվածների անունները, ով գիտի վերջում 13-14-ին 200 զոհված ունենք, 200 զոհվածի անուն ազգանուն գիտենք։ Հիմա կոնկրետ 200 են ասում, 200 ասենք, 200 անունները թող տան։ Մինչև այսօր գերիների անուններ գիտեք, մինչև այսօր ծնողները չգիտեն անետ կորածների եւ այլ կան այդ մարդիկ, չկան այդ մարդիկ։ Այս սրբապիղներից դուք ուզում եք, որ ի՞նչ անեն։ Ես ուղղակի մի բան կարող եմ ասեմ, ամեն ինչը վերջ ունի։ Սրանք էլ վերջ ունեն։ Եվ չի գա, չի եղել դեռ նոր եկած իշխանություն, որ հին եկած իշխանությունը չհանի, հա, ցցի, ասենց ասեմ։ Մանավանդ այս դեպքում և սարսափելու է այս բոլոր այն ազգը, որը որ գնացել է Նիկոլա Անտրե եւ այլը, բայց սարսափելու է այն իրականությունից, որի առաջ կանգնելու է այս իշխանությունից հետո։ Կարծիքով Աննա Հակոբյանը հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ չունի, որովհետեւ շատերը կարդալով նրա այս գրառումները այդպեսի եսահանգման են դարձել։ Ես չեմ ուզում, որպեսզի մենք կամայական մեր համար անընդունելի, աբսուրդային երևույթին հոգեկան անվանումը տանք, մի պարզ պատճառով դրանով մենք մարդկանց արդարացնում ենք։ Երբ որ նախկինում էլ ասում էին Նիկոլ Փաշյանը հոգեկան, բան հոգեկան հիվանդ չի։ Բոլորովին այդպեսի, հա, հոգեբանական խնդիրներ իհարկե ունեն, բայց դա չի արդարացնում իրեն եւ չի արդարացնում իր պղծությունը։ Աննա Հակոբյանը, Նիկոլ Փաշյանը պիղծ են, հայրենիք չունեն, հա, ազգություն չունեն, հասկացար, հա, ունեն արժեքներ չունեն, իրենց ամենամեծ արժեքը մի գուցե փողնա, ես չգիտեմ, հասկացար, որտեղ այլ արժեք չեմ տեսել, նույնիսկ ընտանիք երեխա արժեքը չեմ նկատել իրենց մոտ, հա, այսպես ասեմ։ Եվ այս առումով հոգեկան այսպիսի բան, հա, արդարացում չի տա ոչ Աննա Հակոբյանին, ոչ էլ ասա Նիկոլ Փաշինյան, բոլորովին։ Հատուկ նպատակ է հետապնդում Աննա Հակոբյանի այս գրառումները, նրանց բորբոքել զոհվածների ծնողներին, բորբոքել հունից հանել, որովհետև վերջին գրառման մեջ նա նաև նշել էր այն զոհերի անունները, որոնց ծնողները ի սկզբանե պայքարել են այս իշխանության դեմ։ Ա 44 օրյա պատերազմից հետո Աննա Հակոբյանը հետևողականորեն փորձում էր փչացնել զոհվածներից ծնողներին, կազմակերպելով տարբեր ռաուտներ, կերակրելով այդ ծնողներից որոշներին։ Մենք հիշում ենք, չէ՞, այդ ամենը, որ կազմակերպվեց։
Ստորադ ասելով դրանով հասկացար եւ բերելով հանրային մի կարծիքի, որ զոհվածների ծնողը կարող են վաճառել իրենց երեխաների հիշատակը։ Հետո ինչո՞ւ նամակներ գրելով, հավաքվելով, կոչեր անելով, որ մի սկացեք այլևս եւ այլ իրավիճակ, հիշում ենք այս ամեն ինչը եղել է, հիմա էլ այս կերպով է փորձում ամեն ինչը անել։ Սա նորմալ է։ Ես համարում եմ, որ իրանց ստրատեգիան ասա, ոչինչ չի փոխվել, որովհետեւ ոնց ասել է Աննա Հակոբյանը, հաստատակամ դերևս պատերազմից առաջ մեր տղաները զոհվել են ոչինչի համար, այդպես է ասել, չէ՞ ինքը։ Ինքը մնում է իր համոզմունքին, ու այսօրվա դրությամբ ինքը այս ձևերով է համոզում այս ծնողներին, որ իրանց որդիները զոհվել են հանուն ոչինչի։ Սա ուրիշ բան չի եղել։ Ես հոգեկան խնդրի չեմ տեսնում մի մարդու մեջ, որ հաստատական տարիներ շարունակ գիծ է տանում Մերիբան Ալիևայի հետ թեյ խմելու։ Ու ես կարծում եմ, որ հաճույքով ինքը հիմա Շուշիում Մերիբանի հետ թեյ խմի և համոզված եմ, որ Մերիբանը իրան կընդունի որպես ադրբեջանական ազգի հերոս։